Մայրենի երկրորդ դասարան դաս 3 Ժողովուրդն իմաստուն է Հանելուկ Մի արտ ունենք, խաղացինք, խորձ արեցինք, արտը գնաց, խորձը մնաց։ Նկարներում պատկերված է պատասխանները։ Խոսքը ոչխարի բրդի մասին է, բուրտը խաղացինք, բուրտը մնաց, արտը գնաց։ Դարձվածք։ 5 մատի պես գիտենալ։ Հեքիաթ։ Լինում է, չի լինում երկու աղջիկ։ Նրանք մայրկով լիպայուսակներով գնում են քաղարդական անտարով։ Մոտենում է մի տատիկ ու ասում. «Մի քիչ ուտելիք կտակ, սոված եմ»։ Աղջիկներից մեկն ասում է. «Եթե մեր վեճը լուծես, ասես թե մեզանից ով է գեղեցիկ ուտելիք կստանաս»։ «Լավ», ասում է տատիկը. «Կասեմ»։ Մյուս աղջիկը առանց պատասխանի սպասելու ուտելիք է տալիս։ Տատիկն ասում է. «Գեղեցիկը նա է, ով բարի գտնվեց»։ Շուտ ասելուկ ծտի ջուտա ծարիջուղին ծտի ծիջի թը ծոր խնդուկ այդ ի՞նչ ես անում բարձրանում եմ ծառը խնձոր ուտեմ բայց դա անկուզանի է ոչինչ խնձորը գրպանում ասէ խաղիկ տաղիկ չալտոտիկ խալտոտիկ գառնուկ ունեմ խատոտիկ չալտոտիկ խալտոտիկ ելանք սարերը մոտիկ չալտոտիկ խալտոտիկ ես էլ գառնու կսել պստիկ առած Ոսոսի ворտանք, սարեր շուվ կտանք։ Երեք աղջիկների հեքիաթը։ Հանելուկ դարձվածք։ Մի գյուղացի վարանելիս մի կարասե գտնում։ Կարասիբերանը բացում է թե չէ միջից մի թզուկ է դուրս գալիս ու զայրացած ասում. «Դու իմ կարասիբերանը բացեցիր։ Մեջը լույս լցվեց։ Կունըս թողեց փախավ։ Հիմա մի բան ասեմ քեզ, բերանդ ջուր չառնես նստես։ Կունըս հետ վերելու համար քեզ հանելուկներ պիտի ասեմ»։ Թե չգտար, իմքունը կմտնի քո մեջ, եւ դու ամբողջ կյանքում քնած կմնաս։ Թե գտար, էս կարասով մեկ ոսկի կտամ քեզ։ Լավ համաձայնում է ցյուցին։ Ինչն է, ինչը, ինչքան լծնես՝ կփոքրանա, ինչքան վերցնես՝ կմեծանա։ Հարցեր. Ինչու էր զայրացած թզուկը։ Թզուկը զայրացել էր, որովհետեւ իր քունը փախել էր։ Ինչ պայման առաջադրեց թզուկը ցյուցուն։ Ծզուկը գյուղացուն առաջարկեց գտնել իր խոնը։ Ինչպես ես հասկանում ծզուկի ասացածը՝ «Բերանդ ջուր չառնես, նստես»։ Նշանակում է չլռես։ Բարձություն 1։ Վանկերի բաժանիր՝ սոխակ, աշխատանք, պապիկ բարերը։ Տեսնում ես՝ յուրաքանչյուր վանկն ունի 1 զայնավոր։ Սոխակ, աշխատանք, պապիկ։ Բարձություն 2։ Կըrahիթ է ինչ է գախտնագրված։ Հա ինքնուրույն կգտնեք։ Ուղագրական բառը ոսկին է։ Լսում ենք վո, գրում ենք վո։ Բառաություն 3։ Տեքստի ո՞ր տողերին է վերաբերվում նկարը։ Արտագրիր այդ տողերը։ Բառաություն 4։ Կարթա եւ հիշիր։ Ինչ-ինչ էր, ո՞վ, ո՞վքեր հարցերին պատասխանող բառերը ցույց են տալիս առարկա։ Օրինակ՝ Ինչ՝ կարաս, ինչեր՝ կարասներ, ո՞վ՝ գյուղացի, Օվկեր, յուղացիներ։ Գյուղացին իրենց յուղում շատ ջրհոր էր։ Մտերքը պահելու համար հորեր էր փորել։ «Նա հինգ մատի պես գիտեր, որ ջրհորը հորը փոսը, եթե լցնես կփոխրանան։ Եթե միջից վերցնես կմեծանան», այդպես էլ պատասխանեց ծզուկին։ Ծզուկը տեսավ, որ յուղացին ճիշտ կտավ հանելուքի պատասխանը։ Մորուքից մի մաս փոկեց, խփեց կարասին։ Կարասը լիքը լցվեց ոսկով։ Հարցեր Թզուկն ինչպես կատարեց իր խոստումը։ Նոր կարդացինք, ինչպես լծրեց կարասը vosկով։ Ինչ է կարծում՝ յուղացին ինչ կանի vosկով լի կարասը։ Իսկ դու ինչ կանեիր՝ վարժություն 1։ Պատասխանը հարցի մեջ։ Ոուր էր գնում յուղացին։ Գյուղ։ Գյուղում ինչ կար։ Յուղ։ Ինչ էր անում։ Որ գոտին երկարում էր։ Կարում էր։ Ով տեսավ թզուկին։ Ես։ Ջրհորնի՞ն չէ, հոր։ Վարժություն 2։ Հանելուկ։ Կարաս ունեմ մի փուճուր, մեջը երկու գույնի ջուր։ Խոսքը ծվի մասին է։ Դարձվածք։ Բերանը ջուր առնել, լուր մնալ, ոչ մի բարձ խոսել, չասել։ Վարժություն 3։ Շարունակիր։ Բացել, փակել։ Լույս, մութ, երկարել, կարճանալ, հաստանալ, բարակել, թզուկ հսկա վażություն 4 կամի հսկակ են ធանի որքան բարձես կտանի նրակի թաք է միշտ գուցե նա էլ ունի վիշտ փիրը դարձվածք 5 մատի պես գիտենալ շատ լավ իմանալ ամբողջապես ճանաչել առած դարձվածք գյուղացին մի կարាស់ ոսկի գտավ ու աշխարհով մեկ եղավ մտքում ասաց ումոր առաջինը տեսնեմ ոսկու կեսը նրան կտամ Այդ պահին Թակավորի Նազիրն անցնում էր Արտի մոտով։ Գյուղացին նրան առաջարկեց ոսկու կեսը։ Նազիրը ակլորանալով ասաց. «Մեր Թակավորության մեջ էս կտել ոսկին, ուրեմն այն ինձն է»։ Եվ ամբողջ ոսկին վերցնելով հեռացավ։ Գյուղացին տխուր դրտում եկافتուն ու ամեն ինչ պատմեց կնոջն ու երեք աղջիկներին. Աննմանին, Անուշին, Աստղիկին։ Աղջիկներն ասացին՝ մի վշտացիր, մենք կգնանք ոսկին հետ կբերենք։ Ոսուսի որտանք, սարեր շուր կտանք։ Հարցեր։ Կյուղացին ինչու նազիրին առաջարկեց ոսկու կեսը։ Ճիշտ վարվեց նազիրը, megenabani։ Ոչ, նազիրը ագահություն արեց։ Աղջիկներն ինչու էին համոզված, որ ոսկին հետ կբերեն, որովհետև եթե միասին գործեին, սարերել կարող էին շուրտալ։ Վարժություն 1։ Արած։ Ոս ու սիվորտանք, սարեր, շուրք կտանք։ Ովքեր միասնական են, համախմբված, մի նպատակի շուրջ միավորված, ամեն ինչ կարող են անել։ Վարժություն 2. Ով ովքեր հարցին պատասխանող բառերը ցույց են տալիս անց։ Օրինակ. Ով՝ աղջիկ, ովքեր՝ աղջիկներ։ Վարժություն 3. Դարձվածք։ Աշխարհով մեկլինել, շատ ուրախանալ, աշխարի տեր զգալ իրեն վարույթ 4 հիշիր մի դեպք երբ դու աշխարհով մեկ ես եղել գրիր տետրում տաղիկ խաղիկ քույրերը գնում են թակավորի պալատ ավակ քույրն ասում է եկել ենք պալատ ձես ծառայելու թակավորը հարցնում է անունդ ի՞նչ է նմանը ասում է նման ասում է աննաման ինչել աննաման անուն, անուն է իսկ ի՞նչ գիտես կարող եմ, եմ երկել տաղիկներ ու խաղիկներ ասել դե ասա լսենք Նմանը սկսում է երկել։ Ուրին գնաց բանջարի, բանջարջ ճեղավ խոտ եղավ։ Խոտի տակին ծիտ եղավ, ծլվրալով դուրս ཐրավ։ Ծիտը ཐրավ գերանին, կանաչ խոտը վերանին։ Թակավորը հավանում է նմանին եւ նազիրին հրամայում է, որ աղջկան դարձնի թակավորի ավակ աղջկա դայակը։ Հարցեր։ Աղջիկներն ինչ ասեցին թակավորին։ Իրականում նրանք ինչու են եկել։ Ինչ է ավակ աղջկա անոնը եւ ինչ կարող է նա անել։ Դու իմանցալ ավակ աղջկա տարօրինակ անոնը։ Ինչ ես կարծում, ինչ անունով կներկայանա Անուշը։ Վարժություն 1։ Տեքստի որտեղերին է վերաբերվում նկարը։ Արտագրիր այդ տողերը։ Ուղագրական բառը ավակն է։ Լսում ենք Խ, գրում ենք Գ։ Վարժություն 2։ Ինչ, ինչեր հարցին պատասխանող բառերը ցույց են տալիս իր։ Օրինակ, ինչ փոս, ինչեր փոսեր։ Վարժություն 3։ Շարունակիր եւ գրիր տետրում։ Քույր, ով, թակավոր, ով, օվ, աղջիկներ, ովքեր, կարակ, ինչ, երկեր, ինչեր, պալատ, ինչ, դայակ, ով։ Շուտասելուկ, սուտասելուկ։ Թակավորը միչնե կղճկան հարցնում է. Քո անունն ի՞նչ է։ Ուրիշ, ասում է Անուշը։ Էսիչ տարօրինակ Անուշ է, եփած հավի ծիծաղ կգա։ Մտածում է Թակավորը եւ ասում. Դու ի՞նչ կարող ես անել։ Ես կարող եմ սուտ ասելուկ ասել։ Սուտ ասելուկն ի՞նչ է։ Տես հա, ստի ոդքերը կարջեն։ Հիմա ասեմ. Ես ունեմ Միհայելի, Արմագ, Զարմագ, Նայելի։ Երբ նայում եմ, եմ ես նրան, գլխի վայր է ամեն բան։ Պիտի կանգնեմ գլխի վրա, որ ամեն բան իջե գա։ Շատ լավ սուտ ասելուկեր։ Պարզվում է իմ թակավորության մեջ իմ նազիրից ավելի լավ սուտ ասող էլ կա։ Թակավորն արդեն գիտեր, որ նազիրը ոսկին խլել է գյուղացուց եւ իրեն ոչինչ չի ասել։ Լավ, դու էլ կդառնաս իմ միչնեք աղջկա դայակը։ Հարցեր։ Ինչ անոնով ներկայացավ միչնեք աղջիկը եւ ինչ կարող էր նա անել։ Ինչպե՞ս էս հասկանում ստի ոդքերը կարճ են առածը։ Վարժություն 1։ Ինչ տարբերություն ես նկատում ստի եւ սուտ ասելու կի միջև։ Վարժություն 2։ Դարձվածք։ Եփած հավի ծիծաղը կգա։ Ասում են այն ժամանակ, երբ մեկն անմիտ բաներ է ասում կամ անում։ Ուղագրական բառերն են։ Տարօրինակ Արդեն։ Տարօրինակ բառը բառամիջում գրում ենք կլոր օյով։ Որովհետև օրինակը առանձին բառ է, իսկ on-ը նրա առաջին տառն է։ Արդեն բառը լսում ենք թ, գրում ենք դ։ Վարժություն 3։ Որինի միայնպեսի սուտ, որիեփած հավից իծաղը գա եւ գրի դետրում։ Վարժություն 4։ Շուտ ասելուկ այցին այցի գնացձին առանց դի ու մնաց արծվին արտագրիր շուտ ասելուկը բարերը բաժանելով վանկերին այցին այ ցի գնացձին առանց դի ու մնաց արծվին վարժություն 5 կես կատակ կես լուրջ Սուտ խոսելը լավ բան չէ, եթե սուտը կատակ չէ։ Ճիշտը պետք է ճանաչել, ճիշտ խոսել ու չհամաչել օրոր եւ օրորոցային։ Քո անուննի՞ չ է հարցնում է թակավորը փոքրաց կան։ Տեսա, պատասխանում է աստղիկը։ Դու ի՞նչ կարող ես անել։ Ես կարող եմ օրորոցային երկել։ Լավ, դու ել կդառնաս ին փոքրաց կա դայակը։ Աղջիկներն է սկսում են ապրել պալատում։ Թագավորի ամենափոքր աղջկա համար գյուղացու փոքր աղջիկ նորորոցային է երգում։ Օրոր, օրոր իմ սիրունիկ, օրոր ասեմ դունանա։ Երկար ապրես կարմիր օրեր, կարմիր արև ունենաս։ Օրոր, օրոր իմ անուշիկ, օրոր ասեմ դունանա։ Ալվարդ դառնան Խարնու փուշը, որ ճամփով էլ դու գնաս։ Օրոր, օրոր իմ անուշիկ, օրոր ասեմ դունանա։ Հարցեր Ինչ անոնով ներկայացավ փոքր աղջիկը եւ ինչ կարող էր նա անել։ Գուշակիր, ինչ էին անելու աղջիկները պալատում։ Վարժություն 1։ Հարցրու Մայրիկին եւ գրի առ, թե ինչ օրորոցայինը երկել քեզ համար։ Ուղագրական բառը փորձելն է։ Լսում ենք ց գրում ենք ձ։ Վարժություն 2։ Բնագրից ընտրիր եւ գրիր։ Ով ովքեր Ինչ ի՞նչ է հարցերին պատասխանող բառերը։ Ո՞վ բառին պատասխանում է՝ աղջիկ, թակավոր, աստղիկ։ Բառերը ո՞վքեր հարցին պատասխանում են՝ աղջիկներ բառը։ Ինչ հարցին պատասխանում է անուն օրօրոց երկ բառերը՝ պալատ բառը։ Ինչեր հարցերին պատասխանում են նույն բառերի հոգնակի տվով գրված բառերը, քանի որ տեքստում չկան, կարող են գրել պալատ, պալատներ, երկ, երկեր։ Важность 3. Սղոցը առարկա է, սղոցելը այդ առարկայով կատարվող գործողություն է։ Важность 4. Որ բառերն են ընկերներ։ Գտիր եւ գրիր տետրում։ Ընկերներ են՝ բուրավետ, ծաղիկ։ Համեղ, միրգ հզոր, բանակ, կապույտ, երկինք։ Խնդուկ, խնդմնդուկ։ Միջնեկ քույրը զվարճալի պատմություններ, հեքիաթներ, խնդուկներ էր պատմում թակավորի միջնեկ աղջիկը։ Էլի խնդուկ պատմի էր թակավորի աղջիկը։ Շոկ ամառ էր, պատում է գյուղացու աղջիկը։ Նստած էին գետի ափին։ Հանկարծ մեր փոքրիկ քույրիկը բղավեց։ Խեղդվում եմ, խեղդվում եմ։, եմ Բոլորըս վազեցինք նրա մոտ։ 난 նստած էր գետի ափի ոթքերը ջրի մեջ Ո՞ր է որ խեղդվում ես զարմացանք մենք ես չեմ խեղդվում ոթքերս են խեղդվում Հարցեր Ինչ խնդուկ պատմեց միչնեք քույրը Կարո՞ղ ես հիշել մի զվարճալի դեպք քո կյանքից Պատմիր Վարժություն 1 Բան կախաղ Ասա մարդկանց այնպիսի անոններ, որոնց սկսվում են հետեւյալ բաներով Մա մանուկ Մանե, մանուշակ։ Նու, նունե, նու բար, գա, գարիկ, գագիկ։ Լու, լուսինե, նա, նայրա, նարինե, խնդուկ։ Փոքրիկը բալե ուտում, կորիզները գցում գետնին։ Աղջիկ ջան, կորիզները չի կարելի գետնին գցել։ Մամ բակուլտամ։ Բարձություն 2։ Կարթա եւ սովորիր։ Գոր Հայկի Գևորքյանը սովորում է Նիկոլ Աղբալյանի անվան դպրոցում։ Ինչ են տեսնում։ Մարդկանց անունները, հայրանունները եւ ազգանունները գրվում են մեծատառով։ Նույն ձևով գրիր Քոմասին։ Վարժություն 3։ Գտիր ավելորդը։ Նկարված են ծաղիկներ եւ դրանց մեջ ձմերուկ։ Ավելորդ է ձմերուկը։ Որ ծաղկանունները կարող են դառնալ մարդկանց անուններ գրիջ շուշան մանուշակ մեխակ իսկ վարդ ծաղկի անունով ունենք վարդուհին բարախախ հշվելուկ յուղացում է ծաղկի ու թակավորի մեծ աղցիկը անին ingկերներ են դառնում իրար հետ պահ մտոցի 7 քար քարկտիկ են խաղում պարանով ցածկում ու հաշվում Կուն, տուն երկու տուն 2 տուն 2 տանը 2 շուն երկու շանը երկու բույն երկու բնին երկու դուր մեկը ուղիղ մեկը ծուր հենց հոգնում են բառախաղեր են խաղում յուղացու աղջիկը մատը տնկելով ասում է անին պատասխանում է ասա մատ անի մատ անի ասա պատ անի պատանի ասան նազ անի նազանի անցնում է ворош ժամանակ Աղջիկները ապրելով պալատում իմանում են, թե նազիրը որտեղ է թաքցնում իրենց ոսկին։ Ու որոշում են այսօրվա գործը վաղվան չթողնել։ Հենց այդ ղիշերը նրանք շատ գինի են խմեցնում նազիրին, քնեցնում են մորուքի կեսս ապրում, գլխի մազերի կեսս ապրում, մի հոնքս ապրում, մի բեղս ապրում, ոսկին վերցնում ու գնում են իրենց տուն։ Հարցեր։ Գյուղացու մեծ աղջիկնում հետ ընկերացավ եւ ինչ էին անում նրանք մի ասին։ Ինչ որոշեցին աղջիկները եւ ինչպե՞ս վարվեցին նազիրի հետ։ Վարժություն 1։ Ասածվածք։ Այսօրվա գործը վաղվան չեն թողնի։ Այսինքն, պետք չէ զուլանալ, ասել լավ, վաղը կանեմ։ Եթե այսօր չանես, վաղը կարող է ուշ լինել։ Ինչ ես կարծում, ինչ կանի նազիրն արտանանալուց հետո։ Վաժություն 2։ Հորինի մի պատմություն նկարների շուրջ։ Այսօրվա գործը վաղվան չեն ողնի վերնագրով։ Արած ասացվածք։ Արավոցյան Նազին արտանանում է, տեսնում որ աղջիկներն իրեն խապել են։ Վազում է Թակավորի մոտ եւ հարցնում։ Նմանին տեսելես։ Թակավորը Զարմանքով նայում է նրա կես մորուքին, կես մազերին, մի հոնքին ու մի բեղին եւ ասում։ Չէ, ոչ նմանին եմ տեսել։ Ոչ էլ քեզ նման։ Իս քուրիշին, ուրիշին էլ չեմ տեսել։ Նազիրը հուսահատված կանչում է փոքր աղջկան։ Տեսա, տեսա, ի՞նչ տեսար հարցնում է թակավորը։ Տեսար, որ ուրիշի համար փոսֆորող ինքն է ընկնում մեջը։ Հարցեր։ Առավոտյան ի՞նչ արեց Նազիրը, երբ արթնացավ։ Տարօրինակ անոններն ինչպես օկնեցին աղջիկերին։ Ինչու՞ թակավորն ասաց ուրիշի համար փոսֆորող ինքն է ընկնում մեջը։ Վարժություն 1 դերային խաղով ներկայացրեք թակավորի եւ նազիրի երկխոսությունը։ Վարժություն 2. Կարթա եւ սովորիր։ Ինչ է անում, ինչ է լինում հարցերին պատասխանող բառերը ցույց են տալիս գործողություն։ Օրինակ՝ արմենը վազում է։ Ինչ է անում։ Աշնանը խաղողը հասնում է։ Ինչ է լինում։ Օրը մտնում է։ Ինչ է լինում։ Ուղագրական բառը խափելն է լսում ենք ֆ գրում ենք բ վարժություն 3 դիր համապատասխան հարցը ով ինչ կամ ինչ է անում նազիր ով թակavor ով նայում է ինչ է անում արտնանում է ինչ է անում մորուկ ինչ մազ ինչ կանչում է ինչ է անում բնագրից ընտրիր եւ կարդա այն նախադասությունները որոնցում կան այդ բառերը վարժություն 4 առած համար ուրիշի համար փոսփորող ինքն է ընկնում մեջը պետք չէ ուրիշին ված բաներ ցանկանալ ված բաներ անել օրնանք մաղթանք աղջիկները ոսկին վերում հասցնում են տուն հայրը շատ է ուրախանում որ իր աղջիկները խելացի են եւ հնարամիտ մայր նորթնում է աղջիկներին կարմիր վարդ օնլայն տերև բացվեցիկ այգուս վերև Ինչքան ունի այգի ստերև, այնքան կուզեմ ես ես արև։ Մեծanak դուք 1000 տարի ու չգակ դուք ոչ մի ճարի։ Այն օրը որ ճարի պիտ្գակ, ձեր ճարերը դառնան բարի։ Երկընքից 3 խնձոր ընկավ։ Մեկը ասողին, մեկը լասողին, մեկն էլ հեքիաթ գրողին։ Հարցեր։ Աղջիկներն ինչի շնորհիվ հասան իրենց նպատակին։ Մեկ անգամ եւս ընթերցիր օրթնանքը։ Ինչպես կարող ես mecknabanel վերջին երկու տողը։ Վարժություն 1. Օրնանք՝ ոդքդ քարինչ դիպչի։ Ինչպե՞ս ես հասկանում այս օրնանքը։ Մեկնաբանիր։ Վարժություն 2. Շառունակիր՝ նկար, նկարել, շար, շարել, սղոց, սղոցել, կանչ, կանչել, པար, պարել։ Բույն, բներ, երեխա, երեխաներ, արագիլ արագիլներ, կտուց, կտուցներ, բարեկամ, բարեկամներ։ Վարժություն 4։ Որոշի՛ր ստացված բարերի հարցերը։ Ինչ անել, ինչեր։ Վարժություն 5։ Հետաձգրի՛ր շարժ բարերը։ Այդ յուղ տղա բարերի առաջին տառերով կարդացվում է այդ բառը։ Երկրորդ տառերով կարդացվում է յուղ բառը։ Երորդ տառերով կարդացվում է տղաբառը։ Այսպեսին են նաև գկու, կող, ուղտ բառերը։ Ստուգիր ինքդ։ Առաջին տառերով կարդում ենք գկու։ Երկրորդ տառերով կող, իսկ երրորդ տառերով ուղտ։ Որոշիր այդ բառերին տրվող հարցերը։ Ինչ այդ, ի՞նչ՝ ուղ, ո՞վ՝ ու տղա։ Ինչ գկու, ի՞նչ կող։ Ինչ ուղթ։ Վարժություն 6։ Հիշենք մի առած։ Մոր մի օրնակը 7 անեց կքանդի։ Վարժություն 7։ Աղջիկներն առաջնորդվում էին այս նշանաբանով։ Քո նպատակին հասնելու համար պիտի սովորես ու լինես համար։ Իսկ դու՝ ժողովուրդն իմաստուն ես։ Անփոփիչ հարցեր եւ առաջադրանքներ։ Որն էր հեքիաթում բարին եւ ո՞րը չարը։ Ո՞վ է հաղթում հեքիաթում։ Բարին Քոչարը ի՞նչ դարթվածքներ, ասացվածքներ եւ առածներ սովորեցիր։ Դրանցից ո՞ր մեկը քեզ շատ դույեկավ։ Ինչո՞ւ։ Ինչ, ինչ խաղիկներ, հանելուկներ, շուտասելուկներ, սուտասելուկներ, խնդուկներ ես իշում։ Ինքդ էլ հորինիր եւ կարթա ընկերներիդ համար։ Բնութագրիր գյուղացուն, աղջիկերին եւ նազիրին։ Որոշիր, ո՞վ ընթերցած հեքիաթում։ Որ դեպքերը կարող են իրական լինել, որոնք ոչ։ Ինչ ժողովրդական ստեղծագործությունների հանդիպեցիր այս բաժնում։ Թվարկիր դրանք։ Ինչու է այս բաժինը կոչվում Ժողովուրդն իմաստուն։ Որիշ ի՞նչ վերնագիր կարելի է դնել։ Հեքիաթից արտագրիր ած և իր ցույց տվող 4-ական բառ եւ գրիր ցյունակներով։ Դիտիր նկարը։ Գրիր, ո՞վ եւ ի՞նչ հարցերին պատասխանող առարկաների անունները։ Գրիր մարդկանց այնպեսի անուններ, որոնք սկսվում են հետևյալ վանկերով. Ա, Ս, Կ, Վ. Անուշ, Սուրեն, Կարեն, Վանիկ։ Բաժություն 11. Անվանիր եւ գրիր՝ Տուր համապատասխան հարցը։ Տղա, ով աղջիկ։ Ով՝ Թութակ, ի՞նչ՝ Լուսին, ի՞նչ՝ Աքլոր, ի՞նչ՝ Գիրկ։ Ինչ բժիշկ ո՞վ Ստուգիր քեզ Որոշիր թե այս ստեղծագործություններից որը ի՞նչ է Ջրիպես երկար կյանք ունենաս Մաղթանքեմ դարձվածք Օցի օցի աչք փակ օցի եկեք խաղանք պահ մտոցի Ես մնացի դու գնացիր ես փակեցի դու պահվեցիր Խաղիկ տաղիկ Ունեմ մի սակ գարու ճապ Զուեացում սարի ճապ երկու թևը թե բացի 기շեր կգա իմացիր սուտ ասելուկ հերվում սիրուն արարատ վրան ձուն կա շատ արատ շուտ ասելուկ ով աշխատի նակուտի արած տարին չորային է լինում արտերն անձրև են ուզում աստված ողորմած երկինքը անպես կտկցած անձրևեց մի գյուղացի վազեց դուրս կանչեց Մենակ իմ արտի վրա արի, մենակ իմ արտի վրա արի։ Մեկ էլի չտեսնի յուղացին, տեսավ իր ծև բախտից գրգռոց ընկավ, անձրևը դարձավ կարկուտ, շրխկալով իջավ հողին։ Յուղացին կանչեց. «Բոլորի արտերի վրա արի, բոլորի արտերի վրա արի»։ Սա հեքիաթ էր, օրոր օրոր իմ սիրունիկ, օրոր ասեմ դունանա, երկար ապրես կարմիր օրեր, կարմիր արև ունենաս։ Օրորոցային արտուտիկ նախշոն տոտիկ իչնեն կալեր գողտիկ մոխտիկ ընտրեն քարեր ուտեն ուտիկ կծլվլան կլթիկ կլթիկ խաղիկ գլխից մեծ գործը բռնել դարձվածք աշխարի ծայրին կհասնի հավի փոչին չի հասնի հանելուկ ձեր դասարանում քանի գերազանցիկ կա ինձ չհաշված 4 𒁀 քեզ ինչու չես հաշվում Ես գերազանցիկ չեմ։ Իսկ սա խնդուկ է։ Որ ստեղծագործության անվանումը չկար։ Հեքիաթի անվանումը չկար։ Արածները քանդվել են, հավաքիր եւ գրիր հրաշալիքների տետրում։ Ուշ լինի, նուշլինի։ Գյուղ կանգնի, գերան կոտրի։ Թթուտ հանչ է, ամեն մարդու բան չէ։ Ով աշխատի, նա կուտին։ Ստի ոթքերը կարջեն։ Վարժություն 2։ Այս նկարը ո՞ր առածին է վերաբերում։ Կարո՞ղ ես մեկնաբանել առածը, եթե չես կարող, քարթա։ Այս առածը սովորեցնում է, որ եթե բոլորը միանան, կկարողանան կատարել այն, ինչ առանձին-առանձին չեն կարող կատարել։ Վարժություն 3։ Սովորաբար ինչպե՞ս են վերջանում հայ ժողովրդական հեքիաթները։ Երկընքից 3 խնձոր ընկավ։ Մեկը ասսողին, մեկը լսողին, լսողին մեկնել հեքիաթը գրող վարժություն 3 Գիտես թե ինչ է հանելուկը Հանելուկն ասելիս մտապահված առարկայի անունը չեն ասում Նշում են նրա որևէ հատկանիշ կամ ասում են թե ինչ կարող է անել այն Օրինակ Ես նրա եղբայրն եմ բայց նա իմ եղբայրը չէ ով է նա պատասխան իմ քույրը Օրինին մի հանելուկ թզուկի մասին վարժություն 5 Ստուգիր ինքդ քեզ նրածրու բաց թողնված դարերը ոսկի ո Վո, խոսել ո խզել զ թակավոր գ ավակ գ տարօրինակ օ արթեն դ փորցել զ շոկ գ աղջիկ ջ խափել բ հեքիաթ ին